Իրավական շաբաթ։ Երևանում հեծանվորդների թիվը ավելանում է, իսկ երթևեկության կարգավորումները թերի են։ Ինչ լուծումներ են առաջարկում մասնակիցները։ Նոր ինստիտուտի քրեական դատավարության նոր օրենսգրքում մասնավոր մեղադրանքի դեպքում քաղաքացին ոստիկանության փոխարեն կդիմի դատարան։ Հեծանիվների մասնական օգտագործումը բեռնաթափում է քաղաքների կենտրոնը մեքենաներից և առողջ ապրելակերպի դրդում քաղաքացիներին, իսկ Հայաստանում հեծանիվը դեռևս դասական փոխադրամիջոց չի կարող համարվել։ Հեծանվորդների թիվն ավելանում է, իսկ երթևեկության կարգավորումները թերի են, ինչն էլ իրավախախտումների պատճառ է դառնում։ Մարամասները ռեպորտաժում։ Վերջին 5 տարիների ընթացքում երկրաչափական պրոգրեսիա եւ Երևանում աճել է հեծանվորդների թիվը։ Հեծանվային ենթակառուցվածքներ ստեղծելու առաջին քայլերը կարծես թե արված են։ Սակայն հեծանվորդները դժգոհում են, թե հեծանվային ճանապարհները ավելի շատ նախատեսված են զբոսային ճանաչողական վարման համար։ Կայանատեղիները սակավաթիվ են, ճանապարհային նշաններն էլ հատուկ են, այն էլ ընդհատումներով գծված։ Կարգավորումների բացակայությունն էլ հանգեցնում է մի շարք խախտումների եւ վթարների պատճառ դառնում։ Կայանելու խնդիրներ կան, որովհետեւ հեծանվային կայանատեղիներ շատ քիչ են, կան մի քանի տեղեր, բայց դրանք էլ այնքան էլ ապահով չեն։ Այսօր օրեցօր հեծանիվի գողանալու դեպքեր են ինձ հասնում, ամեն օր մարդիկ գալիս են, տվյալներ են թողնում, թե ես ինչ հեծանիվս գողացել են, եթե գտնեք, տեսնեք, ինձ իմաց տվեք։ Պետք է կարևոր է, որ այդ հեծանվային կայանատեղիները ինչ-որ մի ձև հսկվեն, թեկուզ կամերաներ տեղադրվեն, կամ էլ այնպիսի վայրերում դրված լինեն, որ գողությունը բացառի։ Հասարակական կազմակերպությունը դեռևս 2012 թվականին դիմել է Երևանի քաղաքապետին, մատնանշելով առաջին հեծանվային արահետի թերությունները, սակայն պատասխանը գոհացնող չի եղել։ Միջդեռ Երևանի քաղաքապետի օգնական Սամվել Մերթերջյանը նշում է, որ հասարակական կազմակերպության անդամները ևս մասնակցել են հեծանվողների մշակման աշխատանքներին, սակայն հետագայում իրենց կողմից կապը կտրվել է։ Դեռևս 2013 թվականին հասարակական կազմակերպություններից մեկի հետ միջազգային դոնոր կազմակերպության ներգրավմամբ մենք կատարեցինք առաջիքայլը դեպի հեծանվողին։ Չեմ ուզենա ասել, թե իդեալական հեծանվողի ենք ունեցել, բայց ունեցել ենք մի քայլ, որը ոչ թե եղել է հեծանվողի ունենալ առաջնահերթ, այլ հեծանվային մշակույթը քաղաք ներդնելը, որտեվ պետք է ժողովուրդն էլ պատրաստ լինի, որ հեծանվորդ կա, հեծանվորդությունը դա կուլտուրա է, որը պետք է իր կանոններով ընկալվի։ Դա Վարդան Մամիկոնյանի արձանի մոտից մինչև Մոսկովյան պուրակեր ձգվում։ Պարոն Մերթարդյանի խոսքով այն նախատեսված չէ ինտենսիվ երթևեկության համար եւ ունի նեղային հատվածներ, միջդեռ երկրորդ հեծանվողին ավելի մասնագիտացված է։ Շատ քննարկումներ կա այդ հեծանվողի մասին, նորմալ առողջ քննարկման տեղ է, որտեւ ոչ ոք չի կարող ասել, որ դա իդեալական ճանապարհ է հեծանվողու համար։ Մենք ուղղակի կարող ենք ասել, որ այն նշումները, նշագծումները, որ արվել է, դա աշխարհում բոլոր տեղերում էլ կա, որ հեշտ պարտադիր չի, որ ամբողջը նշագծվի։ Չէ, որ դա նաև շատ անգամ խանգարում է մեքենավարողներին, որը շատ գծերի առկայության դեպքում արդեն իրամուտել է խառնաշփոթ։ Քաղաքապետարանն այս պահին աշխատում է նոր կայանատեղիների բացման և դրանց հսկողությունը հնարավորինս մեծացնելու համար։ Սամվել Մերթերջյանը նշում է, որ դրանց զուգահեռ պետք է բարձրացվի հեծանվորդների իրազեկության աստիճանը։ Այս կարծիքին է նաև փաստաբան Աշխեն Դաշյանը։ Ամենակարևորը խնդրի լուծմանը նախ հեծանվորդների իրազեկ դառնալու կարևորագույն խնդիրն է։ Այսինքն հեծանվորդները պետք է հասկանան, ինչ իրավունքներ ունեն, ինչու չէ նաև պարտականությունները, դրանով իսկ նոր պաշտպանեն իրենց իրավունքները, բայց այսօր ոչ բոլորը տեղեկացված են։ Փաստաբանը նշում է, որ դեռևս 2006 թվականին Հայաստանը վավերացրել է ճանապարհային երթևեկության մասին Եվրոպական կոնվենցիա, որը նախատեսում է հետևյալ դրույթը. Տրանսպորտային միջոցների վարորդները պետք է առավելագույն ուշադրություն դարձնեն երթևեկության առավել խոցելի մասնակիցներին, ինչպիսիք են հետիոտները և հեծանվորդները։ Իսկ ճանապարհային երթևեկության անվտանգության մասին օրենքով հեծանվորդները պետք է երթևեկեն ճանապարհի եզրային հատվածով, հնարավորինս աճողությամբ։ Նշենք նաև, որ խախտումների դեպքում հեծանվորդների համար գործում են վարչական տուգանքներ։ Քրեական դատավարության նոր օրենսգրքով ևս մեկ նոր ինստիտուտ կներդրվի։ Մասնավոր մեղադրանքի դեպքում քրեական հետապնդում կհարուցվի ոչ միայն ոստիկանությունում տրված հաղորդման հիման վրա, այլև տուժողի կողմից դատարան քրեական հայց ներկայացնելու միջոցով։ Աստղիկ Կարապետյանը այս նոր ինստիտուտի առանձնահատկությունների մասին զրուցել է ոլորտի մասնակիցների հետ։ Մանրամասները ռեպորտաժում։ Եթե ծեծի ենթարկվելու դեպքում ներկայումս անձը դիմում է ոստիկանություն հաղորդում տալով հանցագործության մասին, ապա քրեական դատավարության նոր օրենսգրքի ուժի մեջ մտնելուց հետո տուժողը, եթե գիտի, թե ով է իրեն ծեծել,
պետք է քրեական հայցով դիմի դատարան։ Օրինագծի համահեղինակ Ռուբեն Մելիքյանը նշում է, որ այսպիսով փոխվում է հին տերմինաբանության ամբողջ տրամաբանությունը։ Ներկայումս մասնավոր մեղադրանքի վարույթն ըստ էության հանրային մեղադրանքի վարույթից քիչ է տարբերվում։ Այնուհանդերձ, հանրային մեղադրանքից այս վարույթը չի տարբերվում այնքանով, որքանով երկու պարագայում էլ ըստ էության քրեական հետապնդում իրականացնողը, այսինքն վարութային գործողությունները իրականացնողը պետական համապատասխան մարմիններն են, այն նույն մարմինները, որ իրականացնում են հանրային քրեական հետապնդում, այսինքն նույնպես կատարում են քննչական գործողություններ եւ այլն եւ այլն, եւ ամբողջ ծառայությունը շարունակում է մնալ պետական մարմինների վրա։ Նոր ինստիտուտի ներդրմամբ որոշակիորեն թեթևացվելու է պետական համակարգի ծանրաբեռ նվազությունը եւ քաղաքացիներն են պարտավորված լինելու պաշտպանել իրենց իրավաչափ շահերը։ Նոր հայեցակարգը քրեական դատավարության նոր ռեսպուբլիկի նախագծի հիմքում ընկած այս հարցներ, այս հանգամանքներ հարցակալի տակ վերցնում, արդյոք նպատակահարմար է պետական մեքենան օգտագործել այն դեպքում, երբ դրա կարիքը առաջին հայացքից առնվազն չկա։ Այսինքն ավելի ճիշտ չի լինի արդյոք այն ռեսուրսը, որ պետական մեքենան ծախսում է մասնավոր մեղադրանքի գործեր քննելու վրա, պետական մեքենան ծախսի այլ ավելի ծանր գործեր քննելու վրա, ավելի հանրային բնույթով գործեր քննելու վրա, եւ այս ամբողջ ոլորտը տեղափոխվի մասնավոր դաշտ եւ ըստ էության շատ մոտ լինի քաղաքացիական դատավարական ընթացակարգին։ Ռուբեն Մելիքյանը խոսում է նաեւ մտահոգությունների մասին, որոնք առավելապես վերաբերում են նրան, թե որքանով հասարակությունը պատրաստ կլինի իր վրա վերցնել այդ բեռը։ Հենց այդ պատճառով նախատեսված է նաեւ վարույթի փոխակերպման հնարավորությունը։ Այս իրավապարգավորումները որոշակի բացառություններ պետք է նախատեսեն, եւ այդ բացառությունները նախագծով սահմանված են, մասնավորապես այն դեպքերում, երբ ենթադրյալ տուժողի եւ ենթադրյալ մեղադրյալի միջև որոշակի կախվածության հարաբերություններ կան, վարույթը կարող է փոխակերպվել հանրային մեղադրանքի։ Վարույթը կարող է փոխակերպվել հանրային մեղադրանքի եւ այստեղ արդեն դատախազը պետության անունից կարող է իրականացնել քրեական հետապնդում։ Փաստաբան Երեմ Սարգսյանը նույնպես դրական է գնահատում նման ինստիտուտի ներդնումը։ Ըստ դեպքում մի փուլը բացակայելու արդեն, նախաքննական փուլը բացակայելու է, եթե նախկինում դժողը բողոք էր ներկայացնում քրեական գործը, քնվում էր ամբողջ ծավալով նախաքննական մարմնի կողմից, հետագայում ներկայացում էր դատարան եւ արդեն դատարանը նորից քննություններ իրականացնում, հիմա նախաքննական փուլը արդեն դուրս է գալիս եւ միանգամից դատարանը ներկայացում հայցը, եւ եթե հանկարծ բողոքը հետ կվերցնի կամ կհաշտվի դժողը, դատական գործը արդեն կարճվի։ Այս դեպքում կարծում եմ մի փուլ պակաս արդեն ծանրաբեռնված ցուն են նվազում, քնչական ապարատի ծախսերն են պակասում եւ ես առումով կարծում եմ ինքը դրական է։ Իսկ այն հարցին, թե արդյոք այս դեպքում ծանրաբեռնվածությունը քնչական մարմինների չի տեղափոխվում դատարաններ, փաստաբանը պատասխանում է. Եթե դուժողը ի վերջո որոշել է, որ միջավայր պետք է բողոքի, հա, որ հասնի հանցանկատարած ենթադրյալ կատարած անձի դատապարտմանը, ապա միևնույնն է դատական փուլը գալու է քնչական մարմնի կողմից կատարված քննությունից հետո, միևնույնն է քրեական գործը պետք է դատարան ուղարկի եւ դատանը ամեն դեպքում է ծանրաբեռնվածություն ունենալու։ Փաստաբանը իրական մտահոգություն չի համարում նաեւ այն, թե ինստիտուտի ներդնումից հետո կավելանան անհիմն քրեական հայցերը։ Եթե անհիմն հայցը ներկայացվելու է դատարան, ապա կներկայացվի նաեւ ոստիկանությանը։ Իսկ Ռուբեն Մելիքյանը նշում է, որ անհիմն հայցերով դատարանները չծանրաբեռնելու համապատասխան գործիքներ նույնպես կան։ Նշենք նաեւ, որ ի տարբերություն ներկայումս գործող օրենսգրքի օրինագծում սահմանափակվել է մասնավոր մեղադրանքով վարույթի հարուցման հանցակազմերի թիվը, ավելի քիչ հանցանքների դեպքում է մասնավոր մեղադրանքի վարույթ հարուցվելու։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։